Վլադիմիր Պուտինի զանգը պարոն Փաշինյանին ոչ հերքում եմ, ոչ էլ հաստատում եմ, դա իմ դիրույթից դուրս է։ ԽՍՀՄ-ից եկած մշակույթ է եղել և կարծում եմ չեղարկելը ճիշտ չեմ համարում, որտև հանճարեղ դերասանին, տաղանդավոր արտիստին, տաղանդավոր երգչին իրավամբ ոչ միայն ժողովուրդը պետք է գնահատի, ասենք հայտնի լինի որպես երգիչ, այն է պետական մակարդակով կարծում եմ, որ պետք է գնահատականը տրվի, այդ իմաստով կարծում եմ իրավաչափ չէ։ Իսկ օրենքի տեսակետից գործողությունները օրենքով են, բխում են համարձությունից և դեմը դնում են, ասում են կամ կգրես են ինչը, որ քեզ կթելադրեն, այսինքն քրական գործ են կարում արդեն Արտուրի վրով, մյուսների վրով, եթե չէ մտածի, թե ոնց պետք է մահանաս, ընդհուպ խորհուրդ են տալի, ինչ են ասում, ասում են, և ասողը պետական բարձր չին ունեցող աստիճանավոր է, գեներալ լուսադիրներով, և ասում է, եթե չէ մտածի, ոնց պետք է մահանաս, ավելին հաշվի առնելով, որ անձ առաջ անգամ ակալանավայրում են էլ ահացի պատվալում, ասում է, դե կարաս կախվես, դե պրոստինով կարաս կախվես, ես ինչ անկյունում համապատասխան տեղ կա, ավելին հսկիչները կես ժամը մեկ են դիտարկում կատարում, այդ կես ժամը կարող ես անել։ Կոնկրետ դրագրողի հետ կապված Գայանե Զարգարյանն տվեցիք, նաև նման դեպքում նաև մենք քրական ուսուցիչ հոդված ունենք մասնագիտական գործառույթներին խոչընդոտել ըստեյության, դա խոչընդոտել ըստեյության, նա ուղղակի գործառույթ է խոչընդոտելու, կաշկանդելու, որպեսզի հետագայում լրագրողը, մասնագետ, պրոֆեսիոնալ լրագրողը իր գործառույթները իրականացնելուց կարող է որոշակի կաշկանդվածության ենթարկել։ Երկրին անհրաժեշտ օրենքի դիկտատուրա, առանց դրա հնարավոր չէ։ Այսօր քաղաքացու X հատված է այսօր վարկային բեռի տակ, ժամկետանց պարքերի տակ գտնվում, և անկախի գործառույթների օրենքի ուժով ըստ էության նա կարա համապատասխանեցի խնդիր էլ ունենա, որտեղ այո, այսօր Ադրբեջանը իր մեծ եղբոր հետ տոտալ քաղաքականություն է տանում ցեղասպանելու հայերին և Հայաստանը։ Այո, այսօր Հայաստանը միգուցե ժամանակավոր ռազմական հարթակում ուժը չի ներելու ՆԱՏՕ-ի երկրորդ բանակի և հարևան մելիքության բաժի բոզուկների հետ ուժերը չափելու, բայց այդ չի նշանակում, որ Ալիևը ուներ այդ հայտարարությունը անելու, և նման դեպքում, եթե աշխարհը, Եվրոպան դրա գնահատականը չտա, արձանագրեմ հետևյալը, գործելու է անձի բնական իրավունքի նորմը, դա դիմադրության իրավունքն է։ Լաչինը այսօր, որ ռուսների ձեռքին է և մեր հայորդիները պահեցին, դա եղել է գրագետ հրամանատարի, գրագետ գործողությունների արդյունքում։ Խուժանի հանցագործի մի տեսակ կա, որը իրան միգուցե արտոնյալ է զգում, ես ես գործը նկատիչում եմ, ես ընդհանուր, հակառակ պարագայում տվյալ առերույթ հանցագործություն կատարողը, երբ գիտակցի, որ պատժվելի օրենքի ամենախստության, ոչ թե մեջքին կանգնած մի իշխանավոր կամ մի օլիգարխ, նա իրան գոնե թույլ չի տա հասարակական վայրում նման գործառույթներ իրականացնել։ Շուկար ժամանակ անց լինելու է կառավարության նեցուկը դատարանը, որպես դատական իշխանություն բխող բոլոր դրական հետևանքներով մեր պետությանը զորացման համար, որպես իրավաբան կհորդորեի հետևյալը՝ գիրարի օրենքի դիկտատուրա իրավունքի գերակայությամբ, և հետևիր, որպեսի պետական լիազոր մարմիններում չինովնիկները կարողանան աշխատեն այդ սկզբունքով։ Բարև ձեզ, հարգելի հայրենակիցներ, այսօր Իրավունք TV-ի տաղավարում հյուրընկալել ենք մի շարք կահմկահարույց գործերով հայտնի փաստաբան, Lab Group փաստաբանական ընկերության հիմնադիր ղեկավար Լևոն Բաղդասարյանին։ Բարև ձեզ, պարոն Բաղդասարյան։ Բարև ձեզ։ Շնորհակալ ենք ձեր հագեցած գրաֆիկից մեզ ժամանակ տրամադրելու և մեր տաղավարում հյուրընկալելու համար։ Շնորհակալ եմ։ Պարոն Բաղդասարյան, հարցերը բազմաժանր են, շատ են, բայց անդրադառնանք նախ Երևանից համացանցում մեծ աղմուկ է բարձրացրել, որ աստղահոգեբան Լուսյա Հակոբյանին, ում ամիսներ առաջ վտարել էին տնից ԴՀԿ-ի որոշումով, 10 օր հետո, որ վերադարձել է իր տուն, դա ամենևին էլ իրավական գործընթացի հետ որևէ առնչություն չունի իր աշխատանքին, իսկ թե ինչու է Վլադիմիր Պուտինի անունը շրջանառվել, որովհետև հայտնի է, որ Լուսյա Հակոբյանը իր մասնագետ
մասնագիտական ծառայություններն է ստեղության մատուցել, այդ մասին նաևս փաստել է Ռուսաստանի Դաշնության նախագահ Վլադիմիր Պուտինին։ Այնինչ իրականությունը լրիվ այլեղ, կխնդրեի ձեր մեկնաբանությունը, ձեր գնահատականը։ Վլադիմիր Պուտինի զանգը պարոն Փաշինյանին ոչ հերքում եմ, ոչ էլ հաստատում եմ, դա իմ տիրույթից դուրս է։ Ինչ վերաբերում է տիկին Լուսիա Հակոբյանին ծառայություններին, ինքս տեղյակ եմ, որքանով գիտեմ, որ վերջինիս ամնը բավականին հայտնի է տարբեր երկրներում, արտերկրում, և որքանով տեղյակ եմ, ընդհուպ նաև երկրների առաջի դեմքերի մակարդակով։ Ինչ վերաբերում է իրավական գործընթացին, գիտեք, ամեն անգամ, երբ ստանդարտից դուրս մի իրավական գործընթաց է տեղի ունենում, տարբեր հարթակներում ինչ-որ քննարկումներ են գնում, և իրավական, և ասենք ոչ իրավական, ընդհուպ նաև մակարդակի, տնական մակարդակի, ասենք պրակտիկայում առաջի դեպքներ, երբ խոսակցություն է գնում, որ այլ երկրի ղեկավարի միջամտությունն է եղել, ընդամենը արդյունագրեմ հետևյալը։ Այո, ներկայացնում տիկին Լուսիա Հակոբյանի շահերը այս հարթակում, իրավունքի խախտում եղել ակնայտ, և օրենքի ուժով տիկին Լուսիա Հակոբյանը իրացրել է իր իրավունքը, և այժմ օգտագործում տիրապետում է իր բնակարանը այսքան։ Պարոն Բաղդասարյան, առադառնանք նաև այս օրերին համացանցում քննարկվող մեկ այլ թեմայի։ Գիտեք, որ իշխանությունը որոշել է նախագիծը շրջանառում, որպեսզի ժողովրդական արտիստի կոչումը չեղարկվի առհասարակ։ Որպես իրավաբան, ձեր գնահատականը որքանով է այս որոշումը այսպես իրավաչափ։ Հա, շատ լավ։ Ակտուալ հարցեր, այո, նայեք, օրենքի տեսակետից իշխանություն ունի այդ իրավունքը, օգտվել այդ իրավունքից և չեղարկել է, բայց իրավունքի տեսակետից կարծում եմ ոչ իրավաչափ։ Նայեք Վարան Փափազյանին, Սոս Սարգսյանին, Խորեն Աբրահամյանին, ցանկը կարող եմ շարունակել, համատել նույն հարթակում գտնվող այլ արտիստների հետ, ովքեր այսօր անուն չունեն, մոտապագայում չեն մնալու, կարծում եմ ճիշտ չէ, և հենց դա է պետության պոզիտիվ պարտավորությունն է, գոնե այդ հարթակում նաև տալու իր գնահատականը։ Դրանք ԽՍՀՄ-ից եկած մշակույթ է եղել, և կարծում եմ չեղարկելը ճիշտ չեմ համարում, որտեվ հանճարեղ դերասանին, տաղանդավոր արտիստին, տաղանդավոր երգչին իրավամբ ոչ միայն ժողովուրդը պետք է գնահատի, ասենք հայտնի լինի որպես երգիչ, այն էլ պետական մակարդակով կարծում եմ, որ պետք է գնահատականը տրվի, այդ իմաստով կարծում եմ իրավաչափ չէ։ Իսկ օրենքի տեսակետից գործողությունները օրենքով են, բխում են համարձությունից, իրենց լիազորությունից։ Նախարարությունը պատճառաբանում է, որ հստակ չափորոշիչներ դժվար է գծել, թե ով կարող է լինել ժողովրդական արտիստ, ով ոչ։ Գիտեք, պարտադիր չի սահմաններ գծել, ինչ-որ չափորոշիչներով ղեկավարվել։ Տարիների վաստակը և ճանաչումը հենց հիմք է, որպեսզի անձին գնահատեն որպես վաստակավոր արտիստ, որպես ժողովրդական արտիստ։ Ամենայն դեպս ես կարծում եմ դա լավ մշակույթ էր, որ քիչ առաջ կրկնվեց եկավ ԽՍՀՄ-ի տարիներից, և անհրաժեշտ էր, որպեսզի դա պահել, անձը իրեն զգա գնահատված, ասենք պետական մակարդակով, լրի նորմալ եմ նայում, այ եթե համատական անցկացնեմ, միգուցե այլ երկրներում դա չկա, գոյություն չունի, բայց մեր պահով կարծում եմ ունենք այդ մշակույթը, և պետք է շարունակել։ Պարոն Բաղդասարյան, պատահական չնշեցի, որ դուք մի շարք աղմկահարույց գործերով փաստաբան եք, և մասնավորապես ուզում եմ առադառնալ Նորք Մարաշ զինված խմբի գործով, որի խմբի ղեկավար Արթուր Վարդանյանի շարերն եք ներկայացնում, արդեն տևական ժամանակ է դատարանում։ Վերջին դատական նիստի ընթացքում, որը կայացել էր ուրբաթ օրը, խմբի անդամներից մեկը, Գևորգ Ջնդոյանը, հանդես եկավ բավականին աղմկահարույց հայտարարությամբ, մասնավորապես նա դատարանում նշեց,
որ կալանավորվելուց հետո նրան ուղեկցել են այն ժամանակվա ազգային անվտանգության ծառայության փոխտնօրներից մեկի առանձնասենյակ, նշեց նաև անունը, որտեղ որ ըստ Գևորգ Ջնդոյանին փոխտնօրինը նրան նշել է, որ տա այն ցուցմունքը, որը իրեն կասեն, հակառակ դեպքում թող ինքը մտածի, թե ինչ մահով է ցանկանում մահանալ։ Այս հայտարարությունից հետո ինչ համապատասխան քայլեր պետք է ձեռնարկվեն, թեև արդեն գործը դատարանում է, դատաքննության փուլում է, այնուամենայնիվ ձեր գնահատականը։ Գևորգ Ջնդոյանի հայտարարության հետ կապված, այո, ճիշտ նկատեցիք, դեռնպես դատական նիստեր են գնում, նման ցուցմունք է տվել տվյալ անձնավորությունը, և ինչու՞ չէ, դա նաև պետք է հետաքրքրվի այսօրվա պետական լիազոր մարմիններին, մասնավորապես իրավապահ մարմիններին տալու գնահատական, որովհետև տեղեկության մեջ ակնհայտ հանցագործության հատկանիշները առկա են։ Ինչ վերաբերում է այդ գործով, այո, ես Արթուր Վարդանյանի այդ քրեական գործով, այսպես ասած, խմբի ղեկավար Արթուր Վարդանյանի շահերի պաշտպանն եմ, և արձանագիր եմ հետևյալը. Ոչ միայն Գևորգ Ջնդոյանն է ցուցմունք տվել, որ փորձել են հարկադրել իրենց ուզած ցուցմունք տալու պետական լիազոր մարմինները, այլ նաև կարելի ասել խմբի համարյա բոլոր այդ անդամները նմանօրինակ հարկադրել են, կապված նկատի ունեմ, նմանօրինակ հարկադրաբար ցուցմունքներ են կորզվել։ Նայեք, Արթուր Վարդանյանը մեղադրվում է առերևույթ սահմանադրական կարգը բռնի տապալելու մեջ, և դա տեղի ունեցել 2015 թե 16 թվականների ժամանակ, երբ երկրում տեղի ունենում այնպիսի գործառույթներ, որ ոչ միայն Արթուրը, այլ նաև շատերը բարձրաձայնում էին և կատարում էին, այսպես ասած, օրենքով չարգելված գործառույթներ, բարձրաձայնելով երկրում տեղի ունեցող հորի գործառույթների հետ կապված։ Եվ եթե այն ժամանակ Արթուր Վարդանյանը Հանուն Հայաստանի Հանրապետության գործառույթներ էր իրականացնում, նախ տեղեկացնեմ, որ այդ գործով պետական լիազոր մարմինը կատարեց ոչ իրավաչափ գործառույթ։ Գործը բաժանեց երկու մասի, առանձնացված մաս, այսպես ասած, գտնվում է ԱԱՀ-ի դարակներում, իսկ այն մասը, որը առերևույթ իբր թե Արթուր Վարդանյանը կատարել է առերևույթ հանցագործություններ, աղճատված, անջատված մասով վերեցին դատարան, դատանում քննվում է։ Բավական է, մեր պաշտպանական կողմը միջնորդություն արեց, որպեսզի այդ գործը միացնեն, միավորեն, որպեսզի ճիշտ գնահատական իրավական տրվի, սակայն այդպես էլ երևի պետք է լիներ, դատանի կողմից մերժվեց։ Փաստորեն արձանագրում եմ, որ Արթուր Վարդանյանը այն տարիներին Հանուն Հայաստանի Հանրապետության ցանկանում էր կատարել գործողություններ, այժմ 2022 թվականին Հանուն Հայաստանի Հանրապետության ցանկանում են Արթուրի և քրեական գործով անցնող այլ անձանց շինծու մեղադրանքներով դատապարտել երկարատև ազատադրման, որը անթույլատրելի է։ Դրա ճիշտ գնահատականը պետք է տրվի, ինչպես լիազոր մարմինների, այն ժամանակվա նախաքրության մարմինների և այլ անձանց բիրտ գործողությունների գնահատականը պետք է տրվի, անօրինական գնահատականը պետք է տրվի, և ավելի, եթե ցանկանում են այդ քրական գործի շրջանակում ճիշտ գնահատական տան, անջատված մասը պետք է բերեն միավորեն, որտեղից ակնհայտ կդառնա, որ ոչ թե Արթուրը և քրական գործով անցնող այլ անձիկ ոչ թե հանցագործներ էին, այլ հայորդու տիպիկ տեսակ էին, որոնք ցանկանում էին օգտակար լինել պետությանը և պետության զորացմանը։ Մի կարևոր բան էլ ասեմ, նաև արտերկրում մենք ունեցել ենք բազմաթիվ քրական գործեր, որտեղ առերույթ ահաբեկչական ակտերով փորձել են մեղադրանք են առաջադրել և փորձել են դատապարտել մեր հայորդիներին։ Եվ բավական է, որպեսզի մենք ուսումնասիրենք այդ գործերը և ակնհայտ կդառնա, որ անգամ արտերկրում մեր հայորդիներին չեն փորձել կոտրել կալանավայրերում, չգիտեմ, դատական պրոցեսների ընթացքում։ Ցավոք, Հայաստանում մեր հայորդիներին
կոտրել են, կոտրում են եւ մոր մոտ ապագայում էլ կոտրում են։ Դա անթույլատրելի է։ Եվ ճիշտ նկատեցի Գևորգ Ջնդյանի պահով, տեսեք, անձին ձրկում են ազատությունից, դա արդեն ստրես է, եւ դեմը դնում են, ասում են կամ կգրես այն, ինչը որ քեզ կթելադրեն, այսինքն քրական գործ են կարում արդեն արտուրի վրա, մյուսների վրա։ Եթե չէ, մտածի, թե ոնց պետքա մահանաս, ընդուպ խորհուրդ են տալի, ինչ են ասում, ասում են, եւ ասում են, ասողը պետական բարձր չին ունեցող աստիճանավոր է, գեներալ լուսադիրներով, եւ ասում է, եթե չէ, մտածի, ոնց պետքա մահանաս, ավելին հաշվի առնելով, որ անձ առաջի անգամ ակալանավայրում են ԱԱՑ-ի պատվալում, ասում է, դե կարաս կախվես, դե պրոստինով կարաս կախվես, ես ինչ անկյունում համապատասխան տեղ կա, ավելին հսկիչները կես ժամը մեկ են դիտարկում կատարում, այդ կես ժամը կարող ես անել, դուք պատկերացրեք, ընդ որում Գևորգ Ջնդյանը, ասենք փողոցից եկած ինչ-որ խուժան չէ, Գևորգ Ջնդյանը Եվրոպայում փայլուն կրթություն ստացած անձնավորություններ, եւ այդ խմբի բոլոր անդամները յուրաքանչյուր իր ուրույն լումանա ներդրել երկրի կայացման զորացման հետ կապված։ Այսինքն, այսպես ասած, նախկին իշխանության ժամանակ խնդիր էր դրված, որ պետքա կոտրեին, տեղի ունեցել իշխանապողություն, այսօր եկել են նոր իշխանավորները արևելյան նոր ծրագրերով, եւ նախկինի կատարած արևելյան խախտումները այսօր դատական կարգով փորձում են սրբագրել։ Քանի ուշի, ես մի արդյոք ասել եմ, բախոր դատախայությունը պետք է հրաժարվի շինծու մեղադրանքներից, բայց եթե ուզում են իրոք ճիշտ գնահատականը տան, անջատված մասը պետք է վերեն միավորեն բուն գործին, որպեսզի կարողանան ճիշտ գնահատականը տան։ Լավ, Արտուրը ինչեր է ձենքը հայթայթել, հայթայթել էր, որպեսզի նախագահ ինքնաթիռը խոցեր, որ այսօր վերում են դնում են, հա, պատկերացրեք, բանա կինոյի Ռեմբոն էր էլի, ավտոմատով նախագահ ինքնաթիռը պետք է խոցեր, հա, կամ Գրանտ ամյոտով, թե դա արված էր նրա համար, որ երկիրը մի կարգավիճակում էր հայտնվել, որ վաղը մի այսօր ինքնապաշտպանական ուժերի կարիքներ զգալու, հա, ես մի առիթով ասել եմ, թող կրկնություն չլինի, իր Արտուրին կալանավորեցին, ձերպակալեցին, կալանավորեցին եւ հարց տվեցին, ասեցին, ինչի համար ազենքը հայտարարեց մարդը, ասեց, դա նոյեմբեր ամիսներ 2000 ապրիլյանը 16 թվականն էր, չէ՞, 2018 թվական նոյեմբեր ամիսներ, որտեղ ասեցին, ինչի համար ազենքը հայտարարեց, ասեց, մի քանի ամիս, մի քանի օր պատերազմ անելը, հողերը տալու են, դա նրա համար է, որ կարողանանք գնանք զինվորի կողքը կանգնենք, եւ այն բոլորը ասեցին, որ ասած աբսուրդ է, չգիտեմ ինչա, 4-5 ամիս հետո եղավ ապրիլյան պատերազմը, հետո հասարակությունը սկսեց խոսալ, որ եթե զինվորը չպահեր այդ դիրքերը, ապա 3-4 օրվա ընթացքում խայտառակ պայմանագիր կընկնի։ Ինչևից է, դրանք սա հարցեր են, եթե Արտուրը մեղավորը իր առածի համար թող պատասխան տա, բայց ոչ թե մարդուն շինծու մեղադրանք առաջադրեն, եւ այդ մեղադրանքի հիմքում էլ այսօր դնում են հարկադրաբար այլ անձանցից վերցրած ցուցմունքները, որ Արտուրը ասես գնալու ենք նախագահ ինքնատերը խոցենք, որ Արտուրը ասես գնալու ենք կառավարության շենքը գրավենք, այն դեպքում, երբ անջատված մասով երևում է, ինչպես թրուցիկները, ինչպես համանդրությանը ոչ ասել, ինչպես էլ նաև եւ ԱԺ-ի մոտ եւ կառավարության հրապարակում եւ այլ տեղերում տիկետներ ցույցել անել գաղափարը։ Ну, թերևս այսքան։ Պարոն Բադասարյան, ուզում էի նաև որպես պրակտիկ իրավաբան ձեր հեղինակային խոսքը հնչեցնեիք համացանցային սանձարձակությանը, մասնավորապես երբ մենք բոլորս ականատես ենք լինում պարբերաբար, որ համացանցում վխտում են, այսպես ասած, ինչ որ համացանցային այսպես քիլերներ, ովքեր որ ամեն անգամ պատե անպատե առիթով ամենատարբեր մարդկանց են թիրախավորում եւ փորձում են եւ արդյունքում գործ են ունենում պատվի արժանապատվության զրպարտության վիրավորանքի հետ, վերջերս նման դեպքի հետ առնչվեց մեր գործընկեր News Media-ում էլեկտրոնային օրաթերթի խմբագիր Գանե Զարգարյանը, ճանաչված լրագրող, այդ մասին նաև դուք եւս գրառում կատարեցիք, ձեր խոսքը հնչեցրեցիք մեր գործընկերոջ հետ կապված, կուզենայի այս առումով ինչ պետք է անել, որպեսզի մաքրել ի վերջո լրատվական դաշտը իսկապես, զատել այդ համացանցային այսօր գաղտնի
մեխանիկ չէ, որ յուրաքանչյուրը, ով երկու բառ գրում է, հա, ստատուս որոշում է, որ ինքը լրագրող է եւ կարող է իրեն իրավունք վերապահել որպես լրագրող, ինչ-ինչ բաներ ասելու, գրելու, հա, այս առումով եւ այստեղ մենք իրական լրագրողները եւ այդ համացանցային ստատուս չիները դառնում են, հավասարվում են մեկ այսպես հարթակի վրա։ Այս առումով կխնդրեի ձեր դիտարկումը, ձեր գնահատականը եւ ինչ պետք է անել իրավական դաշտում, որպեսզի նմանատիպ դեպքերի հետ մենք առնվազն գոնե քիչ առնչվենք։ Շատ լավ թեման, հարցը իրոք ակտուալ է։ Առաջինը, որ մենք այսօր նկատում ենք, անկախ նրանից անձը ինչ մասնագիտության տեր է, ասենք կարա անձը լինի կոշկակար, բայց լրագրողի գրածի տակ մի կոմենտ գրի, յուրաքանչյուրը պետք է մշակույթ ձևավորի, յուրաքանչյուրը զբաղվի իր գործով, եւ տվյալ անձը, ով որ իրան իրավունք ա վերապահում, ինչ որ մասնագիտական կարծիքի տակ իր ատելության քարոզը անի կամ իր հավաքարան գործարուտ իրականացնի, դրա համար պետք է պատասխան տա։ Պատասխան տալ եմ միայն պատվի արժանապատվության հետ կապված, դա բավականին թեր է։ Միառթով ես ասել եմ, նույն բանն է, եթե անձը փողոցում հայում է դիմացինին եւ դրա հետ կապված քրեական գործ են հարուցում, կանչում են քրեական պատասխանության պայմանական, ասենք խոլիգանության համար, նույնն է, երբ անձը համացանցով կատարում է նույն գործառույթը, ասենք հայում է լրագրողին, եւ դրա համար պետք է ենթարկվի պատասխանատվության նաեւ խոլիգանության, որտեւ եթե փողոցում ներչինիս գործողություններին ականատես են լինում, ասենք 10-20-30 հոգի, համացանցում մի 10 անգամ ավելի շատ են, այդ հարթակում իրավապահ մարմինները պետք է բավականին ուշադիր լինեն եւ գնահատականը փորձեն նաեւ այդ հարթակում տան։ Կոնկրետ լրագրողի հետ կապված Գայանե Զարգարյանը տվեցիք, նաեւ նման դեպքում նաեւ մենք քրական ուսուցիչական հոդված ունենք մասնագիտական գործառույթներին խոչընդոտել ըստեյության, դա խոչընդոտել ըստեյության, նա ուղղակի գործառույթ է խոչընդոտելու, կաշկանդելու, որպեսզի հետագայում պրոֆեսիոնալ լրագրողը իր գործառույթները իրականացնելուց կարող է որոշակի կաշկանդվածության ենթարկել։ Երկրին անհրաժեշտ օրենքի դիկտատուրա, առանց դրա հնարավոր չէ այսօր բավականա բացել համացանցը եւ տեսնել ապելության քարոզ, տեսնել հայոախառն սկսած երկրի վարչապետին, վերջացրած օպոզիցիոն, ճանաչված քաղաքական գործիչով, լրագրողով, իրավաբաններով, դատախազներով, իրավապաշտպաններով, սա երկրի համար ապագա չի, եւ այստեղ եւս իշխանությունի պոզիտիվ պարտավորություն, անկախ նրանից, թե ով այդ գործառույթը իրականացնում, տոտալ քաղաքականություն տանի եւ բավականա անձին ենթարկեն քրեական պատասխանության արածի համար, կարծում եմ հետագայում այդ մշակույթը կձևավորվի երկրում, որ յուրաքանչյուրը հասկանա արածի ասացի համար ինքը պատասխանը տալ։ Պարոն Բանդասարյան, հայտնի է, որ դուք իրավական գործընթաց եք սկսել 44 օրյա դաժան պատերազմից հետո ադրբեջանցիների, ադրբեջանի կողմից օկուպացված տարածքներում հայկական պատմամշակութային կոթողների ոչնչացման հետ կապված, կխնդրեի մի փոքր մանրամասնել այս պահին ինչ փուլում է այդ իրավական գործընթացը եւ հետագայում ինչ ենք ակնկալում։ Այո, իրավապահ մենք իրավական գործընթաց ենք սկսել, այս փուլում ընկերության և գրուպասնական գրասենյակի ընկերության փորձագետները հավաքում են բոլոր փաստերը այդ վանդալիզմի հետ կապված, դասական ցեղասպանություն է։ Գիտեք, ցեղասպանության եզրույթը միայն այն չի, որ ցեղասպանում են ազգի կամ ազգաբնակչության որոշակի հատվածի կամ տեղանում են, ցեղասպանության եզրույթը նաև իրավաբանորեն տրված է, նաև պատմամշակութային արժեքները պետական մակարդակով ոչնչացնել։ Իսկ այսօր մենք նկարներ եմ ես տեսել, երբ Ալիևը ինքնա անձամբ նկարվում մի պատմամշակութային արժեքի տակ, որը րոպեներ առաջ իր բարբարոսները, ասենք, ոչնչացրել են։ Եվ գիտեք, եթե կլինեն անձինք, ովքեր որոնց տիրապետման տակ կլինեն դրանց հետ կապված լուսանկարներ, տեսահերիզներ, ապա խնդրած կլինեմ փոխանցեն ընկերության էլեկտրոնային հասցեին, մոտավորապես 1:40 օրից մենք կհավաքագրենք բոլոր փաստերը եւ օրենքով սահմանված կարգով միջազգային ատյաններում կփորձելու ենք տանք դրանց իրավական գնահատականը։
Բանբադասարյան, անդրադառնանք նաև մեկ այլ օրենսդրական փոփոխության, հայտնի է, որ հուլիսի 1-ից այլևս գործարքները միջև 300 000 դրամ գերազանցող գործարքները կատարվելու են անկախ եղանակով, սա ևս որոշակի զանգվածի մոտ, որոշակի շերտի մոտ խնդրահարույց հարցեր է առաջացրել այս առումով ձեր գնահատականը։ Միջազգային իրավունքի տեսակետից դա ըստեղության նորմալ է, բայց Հայաստանի այսօրվա իրավիճակը հաշվի առնելով դա բավականին մեծ խնդիրներ է առաջացնելու մեր քաղաքացիի նկատմամբ, ոնց եք պատկերացնում, քաղաքացու X հատված է այսօր վարկային բեռի տակ ժամկետանց պարքերի տակ գտնվում եւ անկախի գործառույթների օրենքի ուժով ըստ էության կարա համապատասխանացի խնդիր ունենա, որտեղ գործարքի ստացված գումարը ըստ էության գնալու է պարտքերի պարտավորությունների մարմանը։ Այստեղ նաև ես կարևորում եմ բանկային քաղաքականությունը, նախ արձանագրեմ, որ դա ամենաշատը լավ լինելու բանկերի համար, գերշարություններն հետապնդելու, ուղղակի ցանկալի է, որպեսզի պետական լիազոր մարմինների կողմից արվի պատճաշ հսկողություն, որպեսզի համապատասխան հերթերը ասենք քչանան, այսինքն առաջարկվի բանկերին այդ պատվանի կոչվածները ավելացնեն, եւ ամենակարևորը միջնորդավճարը 3%-ը ամենաքիչը 1.5%-ով կամ 2%-ով պետք է քչան, այսինքն ինչ է ստացվում, բանը արդեն բանկերը մտնելու են քաղաքացիների գրպանները եւ իրենց հասանելի գումարները, որպեսզի կարողանա քաղաքացին վերցնի, 3% միջնորդավճարը դա բավականին շատ է բխող բոլոր բացական հետևանքներով։ Կարծում եմ այդ օրենքը ժամանակավոր է բեր եւ առաջիկա մի քանի տարիների ընթացքում Հայաստանում պետքա ձեռնպա մնա անկախիքի օրենքը իրացնելու հետ կապված։ Հուսանք, որ ձեր խոսքին ականջալուր կլինեն մեր օրենսդիրները, գործադիրները, ինչպես որ օրինակ ականջալուր եղան վիրավորանքը ապաքրեականացնելու հետ կապված հոդվածին, որի մասին դուք բարձրաձայնել էիք այն ժամանակ, երբ այդ օրենքը քննարկման փուլում էր եւ արդեն հուլիսի 1-ից այդ օրենքը եւս ապաքրեականացվելու է։ Այո, այդ ձեր մատնանշած օրենքը ետնահանջ էր եւ իրավամբ պետական լիազոր մարմինները կարծում եմ օբյեկտիվ ճիշտ կնա հատական տվեցին եւ ապաքրեականացրեցին դա։ Հարգելի Իլոնես, նաեւ ցանկանում եմ խոսեմ Ալիևի մի քանի օր առաջ արած հայտարարությանը, որ եթե Զանգեզուրի Միջանցքը չտրվի, ապա մոտավորապես այսպեսի հայտարարություն արեց, որ խնդիրներ ունենալու Հայաստանը եւ Հայաստանի քաղաքացին մասնավորապես սպառնած նոր ցեղասպանությունով, պատերազմով, ինչ որ տարածքների պահանջ դնելով, որտեղ քիչ առաջ մենք խոսեցինք վանդալիզմի, վանդալիստական արարքների հետ կապված տվյալ պետության եւ նրա ղեկավարի, այժմ հաջորդ քայլն է նանում, գիտեք, ըստ էության իրավական գնահատական եմ ես ցանկանում տալ, քաղաքական գնահատականը կարծում եմ քաղաքական գործիչները դա չեն տվել, կտան, նաև ինչու՞ չէ, նաև պետական մարմինները քաղաքական հարթակում գնահատական կտան։ Գիտեք, ըստ էության Ալիևի իր հայտարարությամբ ամբողջ աշխարհին բաց է այդ ասեց իրավական գնահատական են տալի, որ եթե այս միջանցքը չտան ինձ, ես գնդակահարելու եմ հայերին։ Բառացի ես որպես իրավական դա եմ հասկացել։ Ոչ թե ինքնախոստովանություն, դա ուղղակի սպառնաց։ Ու նման պայմաններում եթե աշխարհը, Եվրոպան, լավ, երեք կարդացինք, որ Եվրոպայը հասել ադրբեջանական գազ, հրաշալի է եվրոպական, Եվրոպան ադրբեջանի գազից օգտվելը, բայց նման հայտարարության պատասխան չտալ աշխարհի Եվրոպայի կողմից, ես համարում եմ մեղմ ասած ոչ իրավաճապ բխող բոլոր բացական հետևանքներով, իսկ որն ամենը դա բացական հետևանքը։ Այո, այսօր Ադրբեջանը իր մեծ եղբոր հետ տոտալ քաղաքականություն է տանում ցեղասպանելու հայերին եւ Հայաստանը։ Այո, այսօր Հայաստանը միգուցե ժամանակավոր ռազմական հարթակում ուժը չի ներելու ՆԱՏՕ-ի երկրորդ բանակի եւ հարևան մելիքության բաշի բոզուկների հետ ուժերը չափելու, բայց դա չի նշանակում, որ Ալիևը ուներ այդ հայտարարությունը անելու, եւ նման դեպքում, եթե աշխարհը, Եվրոպան
դրա գնահատականը չտա, արձանագրեմ հետևյալը. Գործելյա անձի բնական իրավունքի նորմը, դա դիմադրության իրավունքն է։ Եվ ինչպես ցեղասպանությունից հետո երբ աշխարհը ճիշտ գնահատականը չտվեց թուրքերի կատարած քաղաքականության եւ հայտնվեցին մեր հայորդիները վրիժառումների տեսքով, հա, Սողոմոն Թելերյանից սկսած մինչեւ 80-ական թվականները մեր հայորդիները անվանական չասեմ շատ են, ապա եւս հիմա եւս այդ դիմադրության իրավունքի ուժով լինել են մարդիկ, ովքեր պաշտպանելու են իրենց օջախը, ովքեր պաշտպանելու են իրենց երեխաներին, անկախ թե այսօրվա մեր պետական համակարգի վիճակի է պաշտպանել իր քաղաքացին, թե չէ, դա բնական իրավունքի նորմա է, եւ այդ վրիժառումների գործառույթները հասնելի է մինչև Եվրոպա, մինչև Ամերիկա, քտնելու են այն անձին, ով որ դրա ուղակի անուղակի մեղավորն է լինելու եւ դրա պատասխանը տալու են։ Դա ես, գիտեք, ոչ թե ասենք սպառում եմ, այդպես իրավաբան եմ արձանագրում։ Բա եթե հարևան մելիքության նախագահը հելնում է եւ հայտարարում է, ասում է, եթե դուք տարաբան չանեք, Միջանցքը չտաք, ես գնդակահարելու եմ։ Այդ բառի այդ բանը դա է, էլի, հենց պարտադիր չի ասի գնդակահարել եմ։ Հա, ասում է գնդակահարել եմ հային էլ, հայի մանուկին էլ, վերջում ասում է Ղարաբաղի հարց չկա։ Լավ, եթե աշխարհ դու դրա գնահատականը չես տալ, իրավական քաղաքական, հա, այդ դեպքում ի՞նչ պետք անի ներ ապրող քաղաքացին։ Քաղաքացու տեսակ կա, որ փախնելու է գնա Եվրոպա, Ամերիկա, քաղաքացու տեսակ էլ կա, որ ես իրա հողն է, իրա բնորինն է, ինքը ուշտեղ չի գնալու։ Եվ ստիպած ինքը ինչ պետք անի, պետք է ինքնապաշտպանի, պաշտպանվի։ Եվ դա աստվածային իրավանորմ է, եւ վստահ թողնեմ, որ հայ գենը չորացած չի դարտակում։ Ամենայն բանով պատասխանությամբ հայտարարում եմ իմպերատիվ հայտարարություն անում իրավական հարթակում։ Դիմադրության իրավունքը գործելի է բխող բոլոր բացական հետևանքներով եւ հարևան մելիքության, եւ ինչու չեն աշխարհի, որ այսօր ջայլամային քաղաքականությունով մի բան լսում է, երկու բան չի ասում կամ ասում։ Պարոն Վադասարյան, խոսեցինք Ալիևի նկարտումների մասին, մեր հետևորդները, ձեր ճանաչողները գիտեն, որ դուք 44-օրյա պատերազմի, ինչպես 2016 թվականին, այնպես էլ 44-օրյա պատերազմի ընթացքում չսահմանափակվեցիք որպես իրավաբան, ձեր օգնությունը ցուցաբերել 44-օրյա պատերազմի, հա, գործընթացներին, այլ նաև առաջիններից մեկն էիք, ով որդու հետ, ընկերների հետ մեկնեց ռազմիդաշտ և կանգնեց զինվորի կողքին, քին զինվորի թիկունքում, եւ այս առումով կխնդրեի նաեւ դուք դրա իրավունք ունեք, ինչպես եք տեսնում Արցախի ճակատագիրը, որովհետեւ դուք եւս այն անձանցից եք, ով կյանքներ դրել հա ժարին, որպիսի փրկվի Արցախը, որպիսի չունենանք այն, ինչ ունենք այսօր։ Հարգելի նախ չեմ սիրում շարկել 44-րդ պատերազմի մասնակցությունը, նախ արձանագրեմ, որ իմ մասնակցությունը դա ես եմ արձանագրում։ Շնորհակալ եմ։ Նախ ուզում եմ արձանագրել, որ մասնակցության, իմ մասնակցության օգտակար գործողության գործակիցը հավասար է եղել զրոյի, ինչի որովհետև ունեցել ենք անատամ գեներալներ, բխող անատամ հրամանատարներ, բխող բոլոր բացական հետևանքներով։ Ավելին, ճիշտ զինվորը ոչ միայն ճիշտ տեղում չի եղել, այլ արձանագրվեց, որ ասենք հատուկ նշանակության զինվորին բարձրացրել են դիրքեր։ Զինվորին բարձրացրել են դիրքեր, երբ բացարձակ չի գծած չի եղել, թե որնա ճակատը, որնա թիկունքը։ Ունեցել ենք անատամ հրամանատարներ եւ դրա իրավական գնահատականը տվաշի պետքա տալ։ Դա այդ կապված, եւ ավելի մետակիր բան ասեմ, նայեք, միշտ լավ բաները պետքա ասել։ Լաչինը այսօր, որ ռուսների ձեռքին է եւ մեր հայորդիները պահեցին, դա եղել է գրագետ հրամանատարի, գրագետ գործողությունների արդյունքում։ Դուք պատկերացնեք, եթե ինչպես Շուշին այսօր մենք Լաչին էլ կորցրած լինենք, իրոք Ղարաբաղի մասին խոսք կարող է չլներ։ Դա բացառապես եղել է, դա գրագետ հրամանատարի, գեներալ Ավետիսյան Վարդանի մասին եմ խոսում, ով կարողացավ ճիշտ գործողություններով ունենալ եւ ճակատ, եւ այդ որ հա ասում էին դժոխքի ձոր մարդիկ հայտարարում են, հայերը կոտորում են, դա հենց վերաբերել է այդ տարածքին։ Շատ եմ ցավում, որ այլ տեղերում եթե եւս դնեին այդպիսի ապամով հրամանատարներ, մենք ունենալու ենք այլ ելք ենք ունենալու, հա, բայց նաեւ ցանկանում եմ արձանագրել հետեւյալը, որ Ղարաբաղի հարցը ավարտված չի կարող, Ղարաբաղի հարցը վերջանա այնքան ժամանակ, քան այդտեղ ապրում են Ղարաբաղցիներ։
Արցախի հարցը չի կարա քննարկման թեմա չլինի, քան այդտեղ ապրում են արցախցիներ։ Մարդիկ, որոնք օրենքի ուժով եւ աստվածային իրամանար նորմով իրենց բնակավայրին է պետք է շարունակեն այդտեղ ապրեն։ Պետական մակարդակով եղավ հրաշալի է, միջազգային մակարդակով եղավ հրաշալի է, չեղավ դիմադրության իրավունքի ուժով այդ մարդիկ շարունակելու դա ապրեն։ Դա միանշանակ արձանագրում եմ։ Ես կարծում եմ, որ որպեսզի մենք կարողանանք ճիշտ գնահատականը տանք, թե հետո ինչ պետք է լինի, պետք է նաև հասկանանք այն ելակետայինը, ինչ այսօր մենք ունենք։ Իմ կարծիքն է, միգուցե սուբյեկտիվ է, մենք այսօր ունենք այն վիճակը, ինչ որ ունենք 90-ական թվականների սկզբին։ Այսինքն ունենք բաշխեբուզուկներ մեր սարերին ծվարած եւ գործողություններ էին կատարում, եւ ունենք խնդիր Արցախում, որտեղ ըստ էության տեր ու տիրականային այն ժամանակ ադրբեջանցիները։ Ես կարծում եմ, այսօր համայնքը նույն իրավիճակը մենք ունենք, եւ դա ելակետային վերցնելով պետք է իրականացնենք գործառույթներ։ Որոնք են այդ գործառույթները։ Առաջինը միասնականություն պետք է լինի։ Միասնական պետք է լինենք բոլորս՝ օպոզիցիա, պոզիցիա, իշխանություն։ Անկախ նրանից, սիրում ես իշխանավորին, չես սիրում, դու պարտավոր ես, դեպի դեպքում ինչը վերաբերում է արտաքին գործոններին, միակամ լինես եւ կանգնես կողքը։ Երկրորդը, պետք է յուրաքանչյուրը իր տեղում լինի, այսինքն իրավաբանը տա իրավական գործառույթ իրականացնի, քաղաքականը քաղաքական գործառույթ, ռազմականը ռազմական։ Եվ վստահեցնում եմ ձեզ, միակամ լինելով այդ գործառույթներ իրականացնելով, ամենակարճ ժամանակում մենք ունենանք ավելի լավ կարգավիճակ, քան թե ունենք 90-ականների վերջերին մեր այն ժամանակվա հաղթանակից հետո։ Պարոն Բադասարյան, չեն կարող չանդրադառնալ նաև նախորդային տեղի ունեցած ապարան համայնքում տեղի ունեցած միջադեպին, որը ավարտվել է ողբերգությամբ, վեճին նախորդել են կրակոցներ, հաջորդել են կրակոցներ, որի արդյունքում ամենայն դեպս այս պահի դրությամբ ունենք 3 երիտասարդ, ըստ պաշտոնական տեղեկությունների, պայքարում են իրենց կյանքի համար տարբեր բժշկական կենտրոններում։ Սա առաջին դեպքը չէ, երբ Հայաստանի Հանրապետությունում հարցերը լուծվում են ինքնաձիգի միջոցով, այդ մասին դուք ձեր և հրապարակային ելույթներում և տաղավարային հարցազրույցներում խոսել եք, ասել եք, բայց փաստորեն ըստ էության մենք չենք տեսնում դրա այսպես արդյունքները, հետևանքները ավելի սարսափելի են լինում։ Ինչով եք պայմանավորում այս համատարած բեսպրիդելը, երբ մարդիկ փորձում են մանր վեճը վերածել օրը ցերեկով ռազմորկայի, որը ավարտվում է շատ դաժան հետևանքներով։ Ցանկանում եմ արձանագրել, որ առերույթ հանցագործության տեսակներ կան, որոնց նկատմամբ պետական լիազոր մարմիններ, իշխանությունները պետք է լինեն բավականին թիրախային եւ մաքսիմալ ձեւով պատասխանության կանչեն։ Դրանք են խուլիգանությունը, դրանք են ծանր մարմնական վնասվածք հասցնելը, սպանությունը, առավել եւս հասարակական վայրերում։ Դա խոսում է նրա մասին, որ խուժանի հանցագործի մի տեսակ կա, որը իրան միգուցե արտոնյալ ազգում, ես այս գործը նկատիչում եմ, ես ընդհանուր հակառակ պարագայում տվյալ առերույթ հանցագործություն կատարողը, երբ գիտակցի, որ պատժվելի օրենքի ամենախստության ոչ թե մեջքին կանգնած է մի իշխանավոր կամ մի օլիգարխ, նա իրան գոնե թույլ չի տա հասարակական վայրում նման գործառույթներ իրականացնելու։ Մեկ անգամ եւս արձանագրում եմ, օրենքի դիկտատուրան պետք է գործի եւ բոլորի համար պետք է լինի հավասար։ Իսկ օրեր առաջ դեր ունեցածը, մի քիչ առաջ կարծես տեղեկատվությունը եկավ մամուլից, որ 2 հոգի արդեն մահացել են, մնացածը ծանր են։ Նման դեպքում պետական լիազոր մարմինները, իրավապահները պետք է այդ հարթակում ոչ միայն նախ կարողացան հասկացա բացահայտել հանցագործությունը, ոչ միայն պետք է կարողանան պակետկերով բացահայտել, այլ միևնույն ժամանակ պրոֆիլակտիկ աշխատանքը լիազոր մարմինների պետք է լինի։ Ինչու՞ չէ, այստեղ նաև իրենց ուրույն գործառույթները պետք է իրականացնեն թիմ մարմինները, մարզպետարանները, բայց այսպես ասած գնդակ իրապահների դաշտում է։ Ես կարծում եմ, որ անկախ պատճառից, թե ինչ պատճառ եղել կենցաղային հողի վրա, թե քաղաքական հարթակում տարբեր բաներ եմ ամուլը գրում, կարծում եմ դրա գնահատականը կտրվի,
անկախ նրանից թե ով է վերջիններից մեջքին կանգնածը կպատվիրատուն եւ այլն, խստագույնս պետք է պատժվեն եւ քանի որ սա հասարակական հնչեղություն ստացավ, հասարակական հնչեղության ձեւը պետք է տեղեկացնել մեր քաղաքացիներին մամուլի միջոցով։ Արդարացանք օրենքի դիկտատուրային, պարոն Բաղդասարյան կխնդրեի նաև, որպես ընջեղություն ունեցող գործերով հայտնի փաստաբան, ձեր գնահատականը տայիք նաև այսօրվա դատական իշխանություններին։ Գիտեք, ժամերով կարող եմ քննադատել այսօրվա դատական իշխանությանը, ժամերով կարող եմ նաև դրական ներկայացնել այսօրվա դատական իշխանությունը համեմատական հասկացնելով 20-30-40 տարի հետ կապված։ Գիտեք, Հայաստանը անկախացումից հետո ժառանգություն ստացավ շատ խարխլված դատական համակարգ։ Դատական համակարգ, որը ուղղակի գործադիրի կոշիկի տակ էր եւ այդ իներցիայով էլ մինչեւ ասենք հիմա գնում է, բայց բավականին ըստ էության բան է փոխվել։ Ես մի հետաքրքիր օրինակ կուզենամ բերեմ, որպեսզի պատկերացնեք մեր դատական համակարգի եւ եվրոպական դատական համակարգերի տարբերությունը։ Դուք կհիշեք 2000-ական թվականներին Անգլիայում բավականին մեծ հնչեղ դատական վեճ գնաց հայտի միլիարդատեր, կարծես Պերեզովսկի, եթե չեմ սխալվում ազգանունը, եւ այսօրվա Չելսի ակումբի նախագահ, հիշեմ անունը կասեմ, ռուս գործարար է, օլիգարխներ են երկուսը, եւ նրանց վեճը Անգլիայի դատանը քննում էր։ Եվ դատական պրոցեսի ժամանակ ցանկանում են հասկանալ, ում բաժնի մասը ինչ կանա, որքանով օրենքով, եւ հայտարարվեց մեր կոմը, որ Վերեզովսկին եղել է իր կրիշը։ Մեր համար կրիշը հասկանալի է, ցանկացած հարցում կատարեք լրագրողական եւ 10-ից 9-ը կասեն, թե ինչ նշանակում կրիշ։ Կրիշ այսինքն այն անձն է, դա կարող լինի հանցագործի տեսքով, դա կարող լինի պաշտոնյայի տեսքով, դա կարող լինի օլիգարխի տեսքով, որ ու այսպես կանգնած կրիշը կաննու մեկի բիզնեսին, որպեսզի բիզնեսը բարգավաճի, աշխատի։ Եվ Անգլիայի դատավորի համար դրա իրավական մեկնումը բավականին բարդ էր, որտեղ Անգլիայում կրիշ հասկացողություն չկա, Անգլիայում կա հետևյալը, ուն բաժնի տերես X%-ա, եկամուտը տեսքանա, X%-ը քոննա, դա ինչը որ չկար երկու անձնավորությունների, այդ օլիգարխների միջև, և նա ժամանակ է վերցնում մի քանի շաբաթ և գնում է դեպի Անգլիայի 15-րդ դար, փորձում է հասկանա 5-6 դար առաջ Անգլիայում ոնց է բիզնեսը եղել, եւ այդ կրիշային հասկացությունը փորձել է հասկանա ոչ միայն ներկափորձագետներից, այլ նաեւ ինքը, որպեսզի ներքին համոզումը ձևավորի։ Գիտեք, մեր դատական համակարգը այսօր նման է Ռուսաստանի 2000 թվականների դատական համակարգին, ինչ որ միտեղ, ինչի, որովհետեւ այսօր գործում են որոշակի չափորոշիչներ, թե ով դատավորին կասի, ԲԴԽ նախագահան կասի, երկրի վարչապետը կասի, երկրի նախագահան կասի, այսինքն արդարադատություն իրականացնող մարմինը, դատարանը այսօր օբյեկտիվ սուբյեկտիվ պատճառներով ունի կաշկանդվածություն։ Օբյեկտիվ պատճառը նա է, որ ըստ էության կան մարդիկ, ովքեր որոշակի հնչեղ գործերով ցանկանում են ուղղորդել դատարանին, սուբյեկտիվ պատճառն էլ նաեւ, որ ըստ էության իներցիայով եկել են դատավորների մի տեսակ, կա իներցիայով եկել է եւ մտածում է, որ հնչեղ գործերով ինչ որ մեկը պետք է զանգի, մի բան ասի, ինքն իրան լավ զգա։ Նաեւ ցանկանում եմ արձանագրել, որ այսօր դատական համակարգում կան դատավորի տեսակ կա, որի համար դատավորը, որի դատավորը աշխատելը ոչ թե պաշտոն է, ինքնանպատակ չի, այլ նա ապրելու, այլ նա կենսակերպ, այսպես ասած, և վերջիններիս ուսերին դրված այսօրվա դատական համակարգի անկախության կայացմանը։ Չեմ ուզենա, որպեսի գովազդ լինի, բայց ես առիթը բաց չեմ թողում, դատավորների միության նախագահն է այսօր Ալեքսանդր Ազարյան, անձնավորություն, որ ինձ համար հեղինակություն է, որպես մարդ, որպես մասնագետ և որպես դատավոր, որ իր առաքելություն ունի, և կարծում եմ, որպես միության նախագահ ունի պարտավորություն այս
քարքարո ճանապարհից դատական համակարգը հանելու եւ պատմության մեջ մնալու, անկախ Հայաստանի անկախ դատական համակարգը կերտող հիմնադիրներից մեկը։ Պատկերացրեք, Ազարյանի համնատվեցի շատ են, այս պահին կարող անգամ չմտաբերեմ, բավականին լավ մասնագետ, պրոֆեսիոնալ մենք մասնագետներ ունենք եւ Վերակնիչում եւ Բարձրաճանում, եւ ուղղակի անհրաժեշտ է, որ գործադիրը, կառավարությունը պետք չի որ օգնի, իր օգնությունը պետք չի, թող չխանգարի, հանգիստ թողի եւ վստահ լինի կառավարությունը, որ որոշ կար ժամանակ անց լինելու է կառավարության նեցուկը դատարանը որպես դատական իշխանություն բխող բոլոր դրական հետևանքներով մեր պետության զորացման համար։ Պարոն Բաղդասարյան, նախորդ մեր հարցազրույցի ընթացքում նույն տաղավարում մենք խոսեցինք օրինապաշտ քաղաքացի հաղորդման մեկնարկի մասին, որի հեղինակը դուք եք։ Այս պահին արդեն իսկ մի քանի հաղորդումներ եղել են, հիմնականում ինչ խնդիրներով են, հա, դիմում քաղաքացիները եւ որքանով է, կարող եք այսօր արդեն փաստել այդ հաղորդման արդյունավետության մասին։ Նայեք, քաղաքացիները, որ նայեն, քաղաքացիների մի հզոր բանակ դիմում է, որ բանկի կոսիտակա միակտոնը ձեռքից վերցրել են, եթե մենք միայն նայենք այդ բողոքների շրջանակում, մենք առաջ չենք կարողանալու գնանք։ Որն է նպատակը օրինապաշտ քաղաքացի ստեղծելու, ասեմ, որ դա ինձանից, ին կոմիս ղեկավարող ընկերությունից աշխատողներից մեծ իրոք ջանքեր է պահանջում, միայն ժամանակը արդեն բավարար է, որ մեր ժամանակի հաշվին, բայց դա կարևորում եմ ինչի։ Անհրաժեշտ է, որպեսզի մեր հասարակության մեջ մշակույթ ձևավորվի հետևյալ հետ կապված։ Եթե քաղաքացի դու ցանկանում ես լավ ապրես, դու պետք է լինես օրինապաշտ։ Օրինապաշտ քաղաքացի լինելու համար անհրաժեշտ է որպեսզի դու օրենքները լավ իմանաս եւ քո խախտված իրավունքների հետ կապված իմանաս, թե որ հարթակում ինչ գործառույթ պետք է իրականացնես։ Գիտեք, տարբերություն ես զգում եմ, որոշակի բանակ կա, որ այսօր խոսում է օրենքով ապրելու, օրենքի գերակայության, իրավունքի գերակայության մասին, բայց դա բավականին քիչ է։ Մի առիթով ես ասել եմ, կրկնվեմ, նայեք, երբ երեխան ծնվում է եւ տարիներ շարունակ ինքը լսում է, ասենք, ռաբիզ երաժշտություն, այդ երեխայի մեջ ձևավորվում է ռաբիզ երաժշտություն սիրելու կուլտուրան։ Եթե տարիներ շարունակ երեխան լսում է դասական երաժշտություն, ինչքան էլ չսիրի դասական երաժշտություն, ինքն փորձով եմ ասում, նա հետո տարիներ անց բռնում է իրան այն դիտակցիան, որ դասական երաժշտությունը դա մի քանի գլուխ ավելի բարձր արժեք է, քան թե ասենք արևելյան մուղամային ինչ-որ մի կլկլոցային երաժշտություն, որ չէլ կարելի երաժշտություն կոչել։ Այս ցանկանում եմ, որ մեր հասարակության ականջը սովորի, որ Հայաստանում այնպես չի, որ միայն զորբաներն են լավ ապրում, գալի է ժամանակ, որ զորբաների քոքը կտրվելու է։ Հայաստանում ամենալավը պետք է ապրի մանկավարժը, երաժիշտը, իրավաբանը, բժիշկը, լրագրողը, այսինքն են անձինք, ովքեր օրինապաշտ քաղաքացիներ են եւ բարիք են ստեղծում։ Դա է նպատակը մեր հաղորդաշարի, որ փորձում ենք քաղաքացու ականջին սովորեցնել, որ օրենքով ապրելը ամենի լավ, ամենից լավն է եւ ճիշտն է, եւ նորեցանը չենք հայտնագործում աշխարհի բոլոր երջանիկ հարուստ լավ ապրողները ապրում են օրենքի դաշտում եւ օրինապաշտ են։ Պարոն Բաղդասարյան, մեր հետևորդները եւս ձեզ հարց են ուղել, ձեր թույլտվությամբ հնչեցնեմ։ Պարոն Բաղդասարյան, մեր հետևորդներից մեկը այսպիսի հարց է հնչեցնում. 10 տարուց ավել կատարել է բնակարանի արգու վաճառք, սակայն ինչ-ինչ պատճառներից ելնելով անվանափոխություն չի կատարվել։ Այս պահի դրությամբ եւս այդ բնակարանի վաճառքը իրականացնող անձը եւս չի շահարկում, հա, որևէ այլ վիճարկում բնակարանը վաճառելու հետ կապված խնդիրը, սակայն քաղաքացին ցանկանում է, որպեսզի բնակարանը անվանափոխի իր անունով, խնդիրն այն է, որ այս պահին վաճառողը, հա, բնակարանի վաճառողը Հայաստանում չէ։ Ինչ անել այս դեպքում, ինչ իրավական գործընթաց պետք է իրականացնի քաղաքացին, որպեսզի այդ բնակարանը արդեն իրիս կանոնով ձևակերպվի։ Շատ լավ, փորձեմ հասկանալի պատասխանեմ քաղաքացուն։ Անշարժ գույքի հետ կապված գործարքները, այսպես ասած առու վաճառքը, օրենսդիր պարտադիր պայմանադիտում, որպեսզի պետք է կատարվի
վավերացվի նոտարական կարգով և գրանցվի կադաստրում։ Եթե քաղաքացին նոտարական կարգով գրանցել է, կադաստր չի գրանցել, կաշկանդված չի ճիշտ այն ժամանակ անցել, կարծում եմ նաև Բարձրացյանի Վճռաբեկ դատանի նախադեպեր կան յոգուտ քաղաքացու սուբյեկտի, որպեսզի դիմի կադաստր գրանցելու, եթե նոտարական վավերացումը կա։ Եթե կադաստրը չգրանցեց, ապա քաղաքացիական օրենսգրքի մեջ կա 157 հոդված, ինչը ասում, ասում է, եթե դու տարածքի բնականի սեփականատեր չես, բայց որպես սեփականատեր բաց այդ օգտագործում ես 10 եւ ավել տարի, իրավունք ունես դառնալու այդ բնականի սեփականատերը, ինչը որ նաեւ քիչ առաջ ասեցիք, նախկին վաճառողը եւս ընդունում է, որ ինքը բաց այդ թեպետ չի անվանափոխվի, բայց բաց այդ որպես սեփականություն օգտագործում եւ տիրապետում է։ Քաղաքացուն տալիս ենք հետեւյալ խորհուրդը. Եթե տվյալ անձնավորությունը գտնվում է արտերկրում, քաղաքացին էլ դիմում է կադաստր և մերժում, ասում է ժամկետը բաց ես թողել, քաղաքացին արտերկրում գտնվող նախկին վաճառողը նաև կարող է լիազորել այստեղի մի անձնավորության, որպեսզի իր փոխարեն մտնեն նոտարական գրասենյակ, ամենակարճ ճանապարհն եմ ասում, նորից գործարքը կատարեն արքու վաճառքի, որից հետո տա գրանցման։ Եթե տարբերակը չի աշխատում, մյուս տարբերակը դա դատական պաշտպանություն է, հատրացակ կարծում եմ խնդիր չի լինում, դատական պաշտպանությունով ճանաչում է իր սեփականությունը, որը կարգից հարցանում է։ Շնորհակալ եմ շատ, պարոն Բաղդասարյան, մեր զրույցը ամփոփենք ներքաղաքական զարգացումներով, թեև իրավական զրույց էր, բայց այնուամենայնիվ հաշվի առնելով դուք ձեր գործունեության ընթացքում մշտապես գործում եք, ապրում եք հանունի գաղափարի, և հայտակրքիր է նաև ձեր տեսակետը, ձեր դիտարկումը Հայաստանի Հանրապետությունում տեղի ունեցող ներքաղաքական զարգացումների վերաբերյալ։ Որպես իրավական հարթակում ես փորձեմ հնարավորինս տամգնահատական, գիտեք, իմ կարծիքը միգուցե սուբյեկտիվ է, բոլոր կայացած երկրներում իշխանափոխությունը տեղի է ունենում ընտրությունների միջոցով։ Ես կողմ եմ որպես իրավապաշտպան, որպես իրավաբան, որպեսի հնարավորինս ընտրությունից ընտրություն հնարավորինս ցնցումներ չլինեն։ Բացառիկ դեպքերում միայն պետք է լինի արտահերտ ընտրություններ։ Գնահատականս ցույցերի երթերի հետ կապված դա միանշանակ սահմանադրությամբ ընդունված է, և ներպետական օրենսդրությունը դա կարգավորում է։ Ուղղակի ցանկացած ցույց, ցանկացած գործադուլ, ցանկացած գործողություններ ինքնանպատակ կարծում եմ պետքա չլինի, և նաև ինձ համար նաև տարօրինակ է ազգային ժողովում այն օպոզիցիոն ուժերը, ովքեր ազգային ժողովում են, ընդունելի է փողոցային պայքարը, բայց միևնույն ժամանակ ընդունելի չի, որ ազգային ժողովում այսպես ասած օպոզիցիոն պայքարը չկա, գիտեք, իզուր չի օրենսդիրի կողմից ընդունվել, որ այժմ պետք է լինի օպոզիցիա և պոզիցիա, նման դեպքում, եթե դու քո դիրքերը թողում ես և չես գնում գործարքներ իրականացնելու, ապա հետևությունը նաեւ որ օրենսդիր մարմինը լիարժեք չի կարա գործողություններ իրականացնի, որովհետև բացակայում է օպոզիցիոնային ուժը, այն շունչը, որը որ բացակայում է։ Այո, միանշանակ փողոցային պայքարը եւս պայքար օրենքով սահմանված կարգով չարգելված եղանակներով, բայց որպես ընտրող, որպես քաղաքացի անընդունելի եմ համարել, որ ազգային ժողովում այսօր օպոզիցիոն ուժերը բոյկոտում են։ Բոյկոտը եւս դա գործառույթ է, բայց ոչ թե տևական ձևով, որ այսօր կատարվում է։ Ամփոփելով խոսքս, հակված եմ, որպեսզի մենք կարողանանք մշակույթ ձևավորենք, որ իշխանափոխությունը պետք է լինի ընտրությունից ընտրություն։ Ավելին, որպես իրավաբան եմ արձանագրում, գերտերությունների ղեկավարները առիթը բաց չեն թողում տարբեր հարթակներում արձանագրելու, որ իշխանափոխությունը ընդունելի է բացառապես ընտրությունից ընտրություն։ Միայն բացառիկ դեպքերում, երբ համազգային ընդվզում է լինում, որ տեղի են ունենում արտահերտ ընտրություններ։ Ինքս դեմ եմ ցանկացած հեղափոխությունների,
դեմ եմ եղել, ինքս դեմ եմ եղել ցանկացած հեղաշրջումների, որովհետև կյանքը ցույց է տվել, որ ցանկացած հեղափոխությունից հետո տվյալ երկիրը գլորվում է մի քանի դար շարունակ։ Հիշեք նախկին հեղափոխությունները, ցարական Ռուսաստանի, չգիտեմ, եւ այլն, եւ կարծում եմ մի հետ համամիտ կլինեք, ինքս դրան դեմ եմ եւ կարծում եմ, որ ներպետական օրենքները, միջազգային իրավունքի նորմերները ունեն համապատասխան գործիքակազմեր անելու իշխանապողություն օրենքով սահմանված կարգով բխողբոլոր դրական հետևանքները։ Եվ վերջում մեկ ռետորական հարց, եթե հանդիպեիք վարչապետին, որը կլիներ ձեր խորհուրդը։ Գիտեք, պետքա ինքս զերծ եմ մնալու երբ ղեկավարին խորհուրդ տալու, հա, բայց միայն հաշվի առնելով վարկային իրավունքը, որպես իրավաբան կհորդորեի հետևյալը. Գիրարի օրենքի դիկտատուրա իրավունքի գերակայությամբ, եւ հետևիր, որպեսզի պետական լիազոր մարմիններում չինովնիկները կարողանան աշխատեն այդ սկզբունքով, որտեղ այսօր պետական լիազոր մարմիններում կան բավականին լավ աշխատող կադրեր, բայց նրանց նաեւ շրջապատում են այնպիսի անձնավորություններ, չինովնիկներ, մեկ-մեկին մոտ այնպես տպավորություն է, որ երազում են, որ նախին կարգերը հետ կան, որպեսզի իրանք նորից կարողանան բացարձակ զբաղված են անգործությամբ։ Այստեղ պետքա գործի օրենքի դիկտատուրան, ինչպես պետական չինովնիկի նկատմամբ, այնպես էլ երկրի հասարակ քաղաքացու նկատմամբ, պայմանով, որ բոլորի նկատմամբ պետքա գործի դա հավասար։ Շնորհակալ եմ, պարոն Բադասարյան, հետաքրքիր, բազմաբովանդակ եւ ամենակարևորը գրագետ իրավական զրույցի համար։ Շնորհակալ եմ։ Ես եւս շնորհակալ եմ, հարգելի Իլոնա։